Հուլիսի 18-ին Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարար Սուրեն Պապիկյանն ընդունել է Հայաստանի Հանրապետությունում Եվրոպական միության պատվիրակության ղեկավար, արտակարգ և լիազոր դեսպան Վասիլիս Մարագոսին։ Հանդիպման ընթացքում քննարկվել են Հայաստան-Եվրամիություն գործընկերության համատեքստում պաշտպանության բնագավառում համագործակցությունը, ինչպես նաև տարածաշրջանային անվտանգությանն առնչվող հարցեր։ Դեսպանի խնդրանքով պաշտպանության նախարար Սուրեն Պապիկյանը ներկայացրել է Հայաստանի Հանրապետության զինված ուժերում իրականացվող բարեփոխումների ընթացքը։